Նշեք ինչ է եղել վերևում։ Հանդիպումը շարունակվում է։ Նախ մենք խնդրեցինք, ասացինք, որ անպայման պետք է լրատվամիջոցների մասնակցությամբ հանդիպումը կայանա, ասացին, որ իրենց օպերատորը նկարում է, ամբողջությամբ ձայնագրությունը կփոխանցեն։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ ձայնագրությունը չի մոնտաժվի եւ ըստ հատվածաբար կփոխանցվի, այսինքն սա ծնողների խնդրանքը առաջին մերժվեց։ Հանդիպումը սկսվեց նրանով, որ Գագիկ Ջանգիրյանը նախ մեղադրեց ծողներին, իրեն թվում է, թե մենք էլ ուրիշ գործ չունենք, էլ ուրիշ շարժառիթ չունենք այս ամենի մասնիկը լինելու, մեզ ուղղակի քաղաքական ուժերը վերցնում եւ օգտագործում են։ Պարոն Ջանգիրյան, այդ ձեզ եւ ձեր նմաններին կարող են վերցնել եւ օգտագործել, եթե դուք տեղյակ չեք, այս երկրում տեղի ունեցել պատերազմ, խայտառակ պատերազմ, դավադիր պատերազմ, որի արդյունքում, որի ընթացքում մենք մեր զավակներին են կորցրել, մենք մեր ամեն ինչն են կորցրել եւ ձեր նման դերասանները այսօր եկել նստած շատ վատ բեմադրման ներկայացման մաս են կազմում, ամոթ ձեզ։